Եվ հետո պարզվեց նաև, որ շատ-շատ մարդիկ կան, ովքեր փոխկապակցվածություն ունեն այս ոլորտում, եւ շատ-շատ մարդկանց դա դուր չի գալիս։ Պետք կլինի գտնեմ նպատակահարմար, նաև անվանական կներկայացնեմ, բայց նպատակահարմար չեմ գտնում այս փուլում։ Բայց անկախ ամեն ինչից, շատ իմ տեսանկյունից բան ասեցիք դուք, այդ սև շորերով պատգամավորը։ Ձեր մասին է խոսքը, կողքերը մի նայեք։ Չէ, չէ։ Այո, բան ասեցիք։ Նու, ընդհանուր առումով այս կան է։ Մի վարկ, մի վարկ։ Ինչ է պա։ Հարցը տվեցիք, ասավակ։ Հա, մի րոպե, նաև դրան անդրադառնամ, քանի որ խրախուսական նորմ կա ու մեծ մասը բերել եւ վերականգնել է պետության պատճառված վնասը, այդ գործերի մի մեծ մասը կարճվել է, իսկ մի զգալի մասով էլ քննություն շարունակվում է։ Քանի որ Տիկին Խամոյանը շնորհակալություն հայտնեց մեր գործընկերը, Լուսինե Բադալյան, խնդրեմ։ Շնորհակալություն։